Եվ այսպես դասը շարունակում ենք։ Եվս մեկ առաջադրանք։ Նա, ով կարողանա կազմել մեկ պարզ նախադասություն, կստանա գերազանց գնահատական։ Տեսնեմ ձերքերը, ձերքերը, ով է ուզում ասել, ով է ուզում ասել, ով է ուզում ասել, ով է ուզում ասել, ով է ուզում էլ ասել, ով է ուզում էլ ով է, ասա, ասա, ապրես հինգ եմ, երկուսիտ հինգ եմ նշանակում, ով է ուզում էլ ասել, Ասա, եվ այսպես շարունակում ենք տարսը, ուրեմ են ներս արի, վայր ենքի, առակ, եղար տնորենի մոտ, հա եղար, ինչ ասաս տնորենը, հետ ինչ, պրոստե գարգի մամայի հասցեն ուզեց, ես է տվեց, ինչ, Ой, ну, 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 ну